Հայաստանում առաջին բազմաֆունկցիոնալ երկհարկանի Դալմա Garden Mall արվեստի և ժամանցի կենտրոնի բացումը նախատեսվում է 2010 թվականի երրորդ քառորդում։ Կենտրոնի կառուցումը նախատեսված է Դալմայի այգիներ միկրոշրջանում, Հրազդան մարզադաշտի և մարզահամերգային համալիրի հարևանությամբ։ Կենտրոնի նախագծի ղեկավար Ալեքսանդր Հարությունյանը վստահ է, որ առևտրի և ժամանցի կենտրոնը կլինի լավագույն մշակութային կենտրոններից մեկը։ Նոր կառույցը աննախադեպ ժամանցի կենտրոններից մեկն է լինելու։ Այն կառուցվելու է Հրազդան մարզադաշտի հարևանությամբ գտնվող տարածքում։ Կենտրոնի մեջ ներառելու է 150 խանութներ, ժամանցի կենտրոններ, կինոթատրոններ, տարբեր ծառայություններ։ Վստահ են, որ այն կլինի լավագույն մշակութային կենտրոններից մեկը։ Դալմայի քարքարոտ ու անջոր տարածքները 94-ին վարձակալական հիմունքներով 10 տարի ժամկետով տրվել է շուրջ 2000 վարձակալների, որոնցից շատերի համար այդ հողատարածքները եկամտի միակ աղբյուր են եղել։ Դալմայի այգիներ կոչվող տարածքի մի խումբ վարձակալներ այսօր բողոքի ցույց են կազմակերպել Էրեբունի հյուրանոցի մոտ։ Վերջիններս կառուցապատողներից և նախագծի հեղինակներից պահանջել են տրամադրել Դալմայի այգիներում ծրագրված ու իրագործվող միջոցառումների շրջակա միջավայրի վրա ազդեցության գնահատման հետ կապված փաստաթղթերը։ Եվ նախագահին, եւ վարչապետին, եւ ազգային ժողովի նախագահին, սա մարդկային վերաբերմունք չի ժողովրդի, հողօգտագործողի, հասարակ քաղաքացու նկատմամբ, մեզ միայն թող չճանաչեն ընտրությունների ժամանակ։ Դալմայի այգիներում ծրագրված ու իրագործվող միջոցառումները կարող են իրականում էական ազդեցություն ունենալ շրջակա միջավայրի վրա, իսկ ESPO-ի կոնվենցիայի համաձայն շրջակա միջավայրի ազդեցությունը դա շրջակա միջավայրի համար պլանավորված գործունեության հետևանքներն են, այդ թվում նաև մարդկային առողջության վրա։ Մենք դեմ չենք Սվարճանքի կենտրոն կառուցելու ընդհանրապես Հայաստանում, բայց դեմ ենք Դալմայի այգիներում Սվարճանքի կենտրոն, այն էլ Հայաստանում ամենախոշորը, այսինքն դա տարածքով շատ մեծ տարածք պիտի զբաղեցնի, դրան միանշանակ դեմ ենք, որովհետև Դալման ինքը միակ խոշոր զանգվածով տեղն է, որը Երևանի թթվածին է արտադրելու, և այդտեղ շենքեր կառուցելը մեծ արդյունքով նպատակահարմար չէ։ Դալմայի այգիների հողօգտագործողների համար կառավարության հետ որևէ խնդիր լուծելն անհնար է, իսկ կառավարության որոշումների անօրինականությունների կամ որոշումների վերաբերյալ վերջիններից բողոքներն ու առաջարկությունները սովորաբար անպատասխան են մնում։ Դալմայի այգիների հողօգտագործողները ակնկալում են զանգվածային լրատվամիջոցների աջակցությունը, հավանաբար հուսալով, որ կառավարությունը, եթե իր վավերացած միջազգային փաստաթղթերը չի հարգում, գոնե կսաստկի զանգվածային լրատվամիջոցների բարձրացած աղմուկից։ Նայիրի Մուրադյան, Վահե Հովսեփյան, Երկիրն այսօր։